պասկի մաս, որը կարող է կոտրվել տարբեր իրավիճակներում՝ միամիտ, միտումնավոր, զայրույթը պարպելու համար կամ միանգամայն սիմվոլիկ, երբ նորապսակ զույգը տղայի տուն մտնելիս կոտրում է երկու ափսե, կոտրելով բոլոր չարքերն ու դժվարությունները։ Ողջույն, եթերում Հայ Մայրիկն է։ Ավաղ կամ բարեբախտաբար մեր բոլոր դժվարություններն ու խնդիրները կոտրված ափսեներով չեն ավարտվում, ու մենք մի օր հասկանում ենք, որ այսօրը երեկվան նման չէ ու պետք է ամեն օր սովորել ու կատարելագործվել։ Հայ Մայրիկն էլ հասկանում է դա ու ամեն շաբաթ շտապում օգնության։ Ծանոթացեք Հայ Մայրիկի հերթական թողարկման բովանդակությանը։ Ինչ, որտեղ և երբ, նորություններ մայրիկների ու երեխաների մասին, Հայ Մայրիկը շտապում է կիսվել իր իմացածով։ Ինչ կարող է անել հղիության ընթացքում տարած հասարակ գրիպը, գուշակում են կանայք, մեկնաբանում է գինեկոլոգը։ Բժշկական դիմակի, վիտամին C-ի և տարական հիգենայի մասին սովորում ենք պաշտպանվել գրիպից հղիության ընթացքում։ Մեծ փորիկ, մեծ երջանկություն ու այս ամենը մթագնող մեկ խնդիր. Ինչու են հղիներից շատերը տառապում այրոցից, կբացատրի գաստրոէնտերոլոգը։ Խաղեր, բայց ինչպիսի, զարգացնող, կոփող ու զվարճալի, կառաջարկի Հայ Մայրիկը։ Հայտնի է Հայ Մայրիկի ֆեյսբուքյան էջի թվով 4000-երորդ ընկեր Մայրիկի անունը, այսօր կծանոթանանք նրան։ Ես գիտեմ մի մարդու, ով լրատվական կայքերում ընթերցում է բացառապես դրական, ուրախ ու լավատեսական նորություններ։ Ասում է ամենուր և բոլորը խոսում են միայն բացասականի մասին, իսկ ես դա լսել չեմ ուզում։ Հայ Մայրիկը ջայլամի պես գլուխը չի թաքցնում, քանի որ մեզ ու մեր փոքրիկներին առնչվող նորություններն այսպես թե այնպես և դրական են, և լավատեսական։ Լույս աշխարհ է եկել երգչուհի Ադելի այդքան սպասված փոքրիկը, մանրամասները դեռ չեն հաղորդվում, ծնողները նույնիսկ երեխայի ծննդյան օրն են գաղտնի պահում, հայտնի է միայն, որ երգչուհին տղա է ունեցել։ Հայաստանի Հանրապետության նախագահի և Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության աջակցությամբ Հայաստանի Ռոլան Բիկով հիմնադրամը հոկտեմբերի 20-ից 24-ը Երևանում և 30 օր Հայաստանի Հանրապետության մարզերում անցկացնում է մանկապատանեկան ֆիլմերի 8-րդ միջազգային փառատոնը։ Այս տարի փառատոնին ներկայացվել է 27 երկիր, 105 ֆիլմ։ Մանկապատանեկան ֆիլմերի 8-րդ միջազգային փառատոնի շրջանակներում նախատեսվում են փառատոնի բացման և փակման արարողություններ, կինոդիտումներ, ֆիլմերի անդրանիկ ցուցադրություններ և այլն։ 7-ամյա բրիտանուհի Ալմա Դոյչերը հրաշալի նվագում է դաշնամուր և ջութակ ու արդեն օպերաներ է գրում։ Այդ ամենն Ալման այնքան պրոֆեսիոնալ է կատարում, որ նրան հաճախ համեմատում են Մոցարտի հետ։ Աղջկահայրը սկսել է նրան նոտաներ սովորեցնել մինչև 2 տարեկանը, իսկ 3 տարեկանում նրան նվիրել են առաջին ջութակը։ 1 տարի հետո Ալման արդեն նվագում էր Գենդելի ստեղծագործությունները։ Նա հմտորեն կատարում է Շումերտի, Հայդենի և Մոցարտի, ինչպես նաև իր սեփական ստեղծագործությունները։ Ներողություն, գրիպն իսկական պարազիտ է, կպչում է անպատե ու խառնում բոլոր անելիքները, բայց այն, ինչ կարող է անել գրիպը հղի կնոջ ու մասնավորապես դեռևս չծնված փոքրիկի հետ, շատ ավելի սարսափելի է, քան սովորական մարդկանց խաթարված պլանները։ Հղիության ընթացքում տարած գրիպը Ա. վտանգավոր է, Բ. միանգամայն անվտանգ է, Գ. կախված է կնոջ իմունային համակարգի վիճակից։ Ահա այն հարցն ու պատասխանների տարբերակները, որ օրերս առաջարկեցի Facebook-ի իմ ընկերներին, պարզենք, թե ինչպիսի պատկեր է ձևավորվել նրանց քվեարկության արդյունքում։ Ա. Ա տարբերակի օգտին առավելագույն թվով ձայներ են գրանցվել 58%, Բ տարբերակն է ընտրել հարցվածների 3%, 39% է կուտակել պատասխանի Գ տարբերակը։
Ginecologները փաստում են, հղիության ընթացքում գրիպից պետք է կիլոմետրերով հեռու փախչել, քանի որ բազմաթիվ են այն խնդիրները, որ կարող է հարուցել այս թվացյալ անմեղ վիրուսային հիվանդությունը, նախ գրիպի ու դրա վտանգավոր լինել չլինելու մասին։ Սեզոնային ամենատարածված երևի թե չեմ ախենա ասել, որ հիվանդություններից մեկը դա գրիպն է, ժողովրդի մեջ տարածված գրիպ հասկացողություն, այսինքն սուր ռեսպիրատոր հիվանդությունները, որոնք ունեն շատ մեծ տարածումի հաշիվ նրանց օդակաթիլային ճանապարհով տարածվելուն, հետևաբար շատ հեշտ կարելի է վարակվել և ունենում են իրանք սուր ընթացք։ Ինչով է բացատրվում սուր ընթացքը և իրանց դժվար բուժման ենթարկվելը, իրանք գենետիկորեն շատ լաբիլ են, то есть ինչքան շատ դեղորայք օգտագործվում ընդհանրապես մարդկության կողմից իրանց բուժելու նպատակով, այնքան իրանք կարողանում են մուտացիայի ենթարկվել և ապագայում չենթարկվել արդեն կիրարված դեղորայքի։ Գրիպի մի քանի տարբերակներ են տարբերում զուտ լաբորատոր եղանակներով, ABC և ավելին հիմա արդեն, բայց այդքան երևի թե մեզ չի հետաքրքրի իրանց տեսակները, ինչքան ազդեցությունը։ Նա մանավանդ հղիության ժամանակ, ընդհանուր առմամբ իրանք ազդեցություն թողնում են պարտադիր, և ավելի շատ վախենալու է իրանց բարդացած տարբերակները, քան ինքը հիվանդություն։ Առաջին եռամսյակ, երկրորդ և երրորդ։ Հղիության 3 եռամսյակներում գրիպը տարբեր դրսևորումներ է ունենում, իսկ հիմա մանրամասն։ Առավել վտանգավոր են գրիպի բարդացած տեսակները՝ բրոնխիտ, թոքաբորբ, օտիտ, ֆարինգիտ։ Հղիության առաջին եռամսյակում ծանր գրիպն առաջնահերթ սպառնում է ձևավորվող էմբրիոնի օրգանոգենեզին ձևավորմանը, թերևս ամենածանր հարվածը կրում է նյարդային խողովակը, ինչի արդյունքում երեխան ապագայում խնդիրներ է ունենում նյարդային համակարգի հետ։ Առաջին եռամսյակում գրիպով վարակված կինը պետք է անպայման անցնի 3 հորմոնների ախտորոշում և ուլտրաձայնային հետազոտություն։ Սակավ չեն այն դեպքերը, երբ հղիության առաջին եռամսյակում տարած գրիպը դառնում է հղիության ընդհատման պատճառ։ Երկրորդ եռամսյակում պատկերը փոխվում է, հղիի իմունիտետն այս ժամանակահատվածում ավելի ամուր է լինում, ուստի մայրիկի տարած գրիպն ավելի շատ ազդում է պտղի աճի վրա, առաջանում են խնդիրներ ընկերքի հետ, նվազում է պտղի աճը, հնարավոր են հիպոքսիա և պտղի վիճակի վատ տարածում։ Հղիության երրորդ եռամսյակում տարած գրիպն ամենից հաճախ սպառնում է վաղը ժամ ծննդաբերությամբ։ Հաստ է, հայուիներս ասելով հիվանդություն հասկանում ենք դեղորայք։ Եթե դուք հղի եք կամ դեռ միայն պլանավորում եք առաջիկա հղիությունը, ապա մեկընդ միշտ հիշեք, հղիության ընթացքում, այն էլ գրիպով հիվանդ ժամանակ, ցանկացած հապ պետք է ընդունեք ձեր բժշկի ցուցումներով։ Իդեպ, Facebook-ում թողած հաջորդ հարցս հենց դեղորայքի մասին էր։ Վնասակար ինչ հատկություններ ունեն դեղահաբերից շատերը։ Պատասխանի տարբերակներ. Ա. Սրտխառնոց են առաջացնում, Բ. Տերոտոգեն են, ազդում են անմիջապես պտղի վրա, և Գ. Վնասակար հատկություններ չունեն։ Այս հարցին մայրիկները հետևյալ կերպ են պատասխանել. Կամ քաջատեղյակ լինելով կամ կռահելով, սակայն հարցված կանանց մեծամասնությունը ճիշտ պատասխանն է ընտրել։ Տարբերակ B-ի օգտին է քվյարկել հարցվածների 63%-ը, Ա տարբերակն է ընտրել քվյարկողների 23%-ը, իսկ Գ տարբերակը 14%-ը։ Անկախ տրիմեստրից պետք է շատ զգուշ օգտագործել ցանկացած դեղորայք և փորձել առանց դեղորայքի պայքարել առաջի հերթին վիրուսի դեմ պայքարը, դա բարձր իմունիտետն է, այսինքն սննդի միջոցով միգուցե վիտամինների փորձել իմունային համակարգը կարգավորել։ Եթե դա բավարար չի լինում և ջերմաստիճանի բարձրանալուն պես, իհարկե օգտագործել համապատասխան դեղորայք, բայց անպայման պարտադիր հսկողության տակ։ Գրիպով շատ հղիներն են վարակվում, բայց նրանցից բոլորի երեխաները չէ, որ տուժում են արդյունքում։ Այստեղ արդեն պետք է խոսել խելամիտ ու հաշվենկատորեն հղիանալու մասին, երբ կինը նախքան բեղմնավորումը որոշում է պարզել իր օրգանիզմի թույլ կողմերն ու ամրապնդում է դրանք։ Որպեսզի մաքսիմալ փոքրացնենք հավանականությունը հղիության ընթացքում որևիցե բարդության, իհարկե խորհուրդ կտանք նախապես հետազոտվել և պլանավորել հղիությունը մինչև հղիությունը, այսինքն կինը հետազոտվի ամբողջովին, կատարեն ինֆեկցիաների և վիրուսների բոլոր ստուգումները հնարավորինս չափը, այդ դեպքում և քրոնիկական հիվանդություններ, եթե կան, մաքսիմալն է իրանք կարգավորվեն նոր կինը հղիան, այդ դեպքում մենք նվազեցնում ենք նույն վիրուսի, գրիպի, այսինքն ազդեցություն օրգանիզմի վրա, ինչ իմաստով նա ազդում է օրգանիզմի վրա, նվազեցնում է իմունիտետը, ուրը ցանկացած ինֆեկցիա կամ վիրուսը, որը քրոնիկ բնույթ ունի, նույն հերպեսը կամ ցիտոմեգալովիրուսը, անմիջապես իրանք
գլուխ են բարձրացնում, то есть ակտիվանում են եւ բացի արտաքին այդ վիրուսի ազդեցությունից ունենում ենք նաեւ տվյալ ինֆեկցիայի կամ վիրուսի ավելի սրված վիճակը։ Եթե կինը հետազոտվում, համապատասխան բուժումներ են անցկացվում եւ իմունային համակարգը կարգավորված վիճակում է նահողանում, իհարկե նվազեցնում ենք ու բավականին զգալի ձևով ենք նվազեցնում հղիության ընթացքում որևիցե խնդրի առաջացում։ Շատ ավելի հեշտ է կանխարգելել գրիպը կամ պայքարել դրա հետևանքները չեզոքացնելու ուղղությամբ։ Օրերը գնալով ցրտում է, ուստի մեծանում է գրիպով հիվանդների թիվը, այնպես որ սերտեք մի քանի կանոն։ Տուն մտնելուն պես լվացվել, խուսափել գրիպով հիվանդ մարդկանցից, չափավոր ու հետևողական ընդունել վիտամին C պարունակող միրգ բանջարեղեն, օգտագործել գրիպի ներթափանցումը կանխող քսուկներ։ Գրիպով հիվանդները հաճախ են դիմում մեզանում առավել հայտնի ինգալացիաների օգնությանը։ Բժիշկներն ըստեյության դեմ չեն, միայն թե կինն իմանա, թե ինչով ու ինչպես է պետք հղիության ընթացքում ինգալացիաներ անել։ Նույնը կարելի է ասել նաև ոտքերը տաք ջրի մեջ պահելու մասին։ Հավանաբար քչերը գիտեն, որ այդ օրինակ միջոցառումը կարող է վիժման պատճառ դառնալ։ Հետևությունը մեկն է. ինչպես դեղորայքի, այնպես էլ ժողովրդական միջոցների դիմելուց առաջ հարկ է խորհրդակցել գինեկոլոգի հետ ու նոր միայն քայլեր ձեռնարկել։ Բժշկական դիմակ, կարծում եք կարելի է այս ոչ խորամանկ հարմարանքի միջոցով պաշտպանվել գրիպից։ Այո, եթե այն կրում է հղիի շրջապատում հայտնված գրիպով հիվանդը, այդ դեպքում նա իր վարակված բջիջներն իրեն է պահում, իսկ եթե պաշտպանվելու նպատակով դիմակ է կրում առողջ մարդը, նա պարզապես չակերտավոր ասած տաքացնում է օդում առանց այդ էլ առկա վարակված տարերն ու անխուսափելիորեն հիվանդանում է։ Հանքային ջուր, ըմպելիք, որի օգնությանն են դիմում գրեթե բոլոր նրանք, ում դուռը երբևէ թակել է այրոց կոչվածը։ Բոլոր դեպքերը մի կողմ եմ դնում ու հայտնում վիճակագրական հետևյալ փաստը. յուրաքանչյուր 4-րդ կինն այրոցներ է ունենում հղիության ընթացքում։ Ինչու, ինչ անել եւ արդյոք վտանգավոր է։ Այս հարցերի պատասխաններն իմ պատրաստած հաջորդ տեսանյութում են։ Այրոցներ գրեթե բոլորն են ունենում, թե կին, թե տղամարդ։ Եթե դրանք հաճախակի չեն անհանգստացնում, մենք սովորաբար եզրակացնում ենք, որ այն չենք կերել, ինչ պետք էր կամ համատեղել ենք անհամատեղելի սննդատեսակներ՝ յուղոտ, կծու, աղի, քաղցր եւ այլն։ Գործնականում սա գրեթե ճիշտ մոտեցում է, բայց չի կարելի անտեսել այն մարդկանց, ովքեր այրոցներ են ունենում հաճախակի ու անգամ չեն կասկածում, որ առողջական այլ խնդիրներ ունեն եւ որ այրոցն ընդամենը դրանց արտահայտումն է։ Այրոցի առաջացումը կապված է կերակրափողի տերմինալ հատված, ստամոքսահյութի եւ կամ 12 մատնյա աղու պարունակության հետոսքի հետ, որն առաջանում է ստոր կերակրափողային սեղմանի փակողական մեխանիզմի անբավարարության հետևանքով։ Բնակչության մեծ մասը ընդհանրապես ուշադրություն չի դարձնում այրոցին եւ շատ հաճախ բավարարվում է միայն սոդայա ջուր կամ հանքային ջուր խմելով։ Միշտ կարող է շատ լուրջ հիվանդություններ ընկած լինեն այրոցի հիմքում, ընդհուպ մինչև նախաքաղցկեղային հիվանդություններ կերակրափողի, ստամոքսի խոցային հիվանդություն, որը ևս նախաքաղցկեղային հիվանդություն է, եւ այլն։ Հղիության երկրորդ կեսից սկսած շատ հղիներ նույնպես ճանաչում են այրոց կոչվածը։ Իդեպ շատ կանայք փաստում են, որ հղիանալուց առաջ չեն էլ իմացել, թե ինչ է այրոցը։ Հիմնական մեխանիզմը այրոցի առաջացման հղիության ժամանակ դա հորմոնալ փոփոխություններն են, որոնք կատարում են կնոջ օրգանիզմում։ Հղիության ընթացքում պրոգեստերոն հորմոնն է արտադրվում մեծ քանակությամբ, որը օժտված է հզոր հարթ մկանները թուլացնելու հատկությամբ։ Դա մեծ կարևոր նշանակություն ունի հղիության ժամանակ արգանդի կրկրականության իջեցման համար, բայց միևնույն ժամանակ թուլացնում է նաև ստոր կերակրափողային սեղմանը եւ պայմաններ է ստեղծում ստամոքսահյութի հետհոսքի համար դեպի կերակրափող։ Մյուս մեխանիզմը հղիության ժամանակ այրոցի առաջացման դա արգանդի չափսերի մեծացումն է։ Արգանդը մեծանալով սեղմում է ստոցանուն, ստամոքսին եւ նորից նպաստավոր պայմաններ ստեղծում ստամոքսահյութի հետոսքի համար։ Դրան նպաստում են նաեւ քրոնիկ փորկապությունները, որոնք հղիների շատ հաճախ ուղեկցում են։ Ցանկացած կին ցանկանում է ուրախ ու հաճույքով անցնել հղիության շրջանը, ուստի այրոցի նման անախորժությունից բոլորն էլ ձգտում են շուտափույթ ազատվել։ Մասնագետը շտապում է օգնության ու առաջարկում այրոցից ազատվելու տարբերակներ։ Նախ խորհուրդ չի տրվում հղիներին սպազմոլիտիկների օգտագործում, որոնք շատ հաճախ են հղիներն օգտագործում։ Սպազմոլիտիկները իրենք թույլատրում են ստոր կերակրափողային սեղմանը։ Մեր բնակչության մեջ շատ
տարածված է անանուխով թեյի օգտագործումը, նանայով թեյը, որը էլ ավելի է թույլատնում սեղմանը։ Պետք է չչարաշահել սննդի օգտագործումը։ Խուսափել միանվագ մեծ քանակությամբ սննդի օգտագործումից, պետք է ուտել փոքր չափաբաժիններով օրական 5-ից 6 անգամ։ Ուտելուց հետո հակացուցված է պարկելը հղիներին, 30-ից 40 րոպեների ընթացքում նրանք պետք է ոտքի վրա լինեն։ Վերջին սննդի ընդունումը պետք է լինի քնելուց 2-ից 3 ժամ առաջ։ Խորտ է տրվում քնել գլխամասը 15-ից 20 սանտիմետր բարձրացած վիճակում։ Խուսափել տապակած սննդից, սուր համեմունքներով, կծու, թթու, կոպիտ բջջանք պարունակող բանջարեղենից, մասնավորապես կաղամբից։ Թեթև ու արագ անցնող այրոցը չի կարելի համեմատել տևական և ուժեղ այրոցի հետ, որի դեմ արդեն պայքարի այլ մեթոդներ պետք է կիրառել։ Ծանր տանջալի դեպքերում խորտ է տրվում դեղորայքերի օգտագործում միայն բժշկի ցուցումներով։ Այստեղ ցուցված են անտացիդներ, որոշ անտացիդներ, որոնք թույլատրված են հղիներին, հակացուցված են պրոտոնային պոմպի ինգիպիտորները, ժողովրդի մեջ լայն տարածում ստացած օմեպրազոլը, հակացուցված H2 հիստամինային բլոկատորները, նորից տարածում ստացած կվամատելը։ Բուսական դեղամիջոցներ կարելի այստեղ օգտագործել, որոնցից անվտանգ է հղիներին կտավատի սերմերի և տուխտի արմատների լորձը։ Կարելի օգտագործել տարբեր կիսելներ, կարտոֆիլի հյութ, ոչ մեծ պորցիաներով կաթը։ Սակայն բուսական դեղամիջոցներ օգտագործելիս նույնպես պետք է համաձայնեսնել բժշկի հետ, որովհետև որոշ բուսական դեղամիջոցներ շատ վտանգավոր են հղիության ընթացքի համար։ Խոսել հղիության ընթացքում այրոցների մասին ու չխոսել ամենատարածված լեգենդի մասին չի կարելի։ Մինչ օրը շատ կանայք հավատում են, որ հղիության ընթացքում այրոցների պատճառ կարող է լինել պտղի առատ մազածածկույթը։ Ի պատասխան ժպտում ենք ու լսում մասնագետի մեկնաբանությունը։ Ես ուզում եմ ասել, որ այդպիսի բան չկա, դա ընդհանրապես կապ չունեն մեկը մյուսի հետ։ Ես ինչպես վերնշեցի, այրոցի առաջացման պատճառները տարբեր են և գոյություն ունեն այլ մեխանիզմներ նրա առաջացման համար, և երեխայի մազերը ընդհանրապես կապ չունեն այրոցի հետ։ Շտապեմ հանգստացնել նաև նրանց, ովքեր վախենում են հղիության ընթացքում հաճախակի հանդիպող այրոցներից։ Դրանք որևէ կերպ չեն վնասում ոչ հղիին, ոչ էլ պտղին։ Պայքարեք գրագետ ու դիմացեք, կանցնի, հենց որ երեխան լույս աշխարհ գա։ Կուկու! Պահմտոցին մեկն է այն բազմաթիվ խաղերից, որոնք զվարճացնում են փոքրիկներին ու նույնիսկ օգտակար են։ Անգամ ամենափոքրերի հետ պետք է զբաղվել, դե իհարկե խաղերի օգնությամբ, իսկ առաջին ուսուցչի դերում, ինչպես միշտ, մայրիկներն են։ Երկու փոքրիկ ու օգտակար բազում խաղեր, նրանք սիրով կսովորեցնեն։ 6, 7, 8, 9. Վաղուց հայտնի է, որ մատիկներով խաղերը հիանալիորեն զարգացնում են խոսքը, հիշողությունն ու ռիթմի զգացողությունը։ Հավանաբար նկատել եք, որ մանկական քառատողերն ու երգերը շատ լավ են վանկատվում, օգտվելով այդ հանգամանքից երգեք ու արտասանեք փոքրիկի համար, օգտագործելով նրա մատիկները։ Անին ընդամենը 10 ամսական է, բայց արդեն մեծ հաճույքով ծալում է մատիկները, երբ մայրիկը սկսում է հաշվել։ Ծիվ-ծիվ, ծափիկ-ծափիկ, սարոկը, վառովկը ու բազմաթիվ այլ քառատողեր զվարճացնում են փոքրիկներին, իսկ երբ մատիկներն են միանում այդ գործին, նրանց ուրախությունը կրկնապատկվում է։ Այնպիսի դիրք ընդունեք, որ ձեր և երեխայի միջև 20-ից 30 սանտիմետր հեռավորություն լինի։ Սկսել ուրախ ու ծիծաղելի դիմախաղեր անել։ Լեզու ցույց տվեք, աչքերը ճպճպացրեք, փոքրիկը մայրիկի այս ջանքերին պետք է ժպիտով պատասխանի։ Այս խաղն արդյունավետ զարգացնում է երեխայի ուշադրությունը։ Օճառեպը խպճակներ թրջկոտում են ու անասելի ուրախություն պատճառում փոքրիկին։ Այս ամենը զվարճալի լինելու ձատ նաև շատ օգտակար զբաղմունք է։ Անկանոն տեղաշարժվելով օդում պղպջակները ստիպում են փոքրիկին անդադար հետևել իրեն շարժմանը աչուկներով, արդյունքում զարգանում են երեխայի ուղեղի նեյրոնային միացությունները։ Վարժությունը նպաստում է երեխայի աչքերի ու ձեռքերի կոորդինացիայի զարգացմանը։ Վերադառնանք երեխաների ուշադրությունը զարգացնող խաղերին։ Այս մեկն էլ չափազանց պարզ է։ Երեխային ցույց տվեք որևէ վարգույնի առարկա, պահեք այն մի քանի վայրկյան փոքրիկի տեսադաշտում, իսկ հետո միանգամից թաքցրեք այն։ Գործողությունը 4-5 անգամ կրկնելուց հետո երեխան պետք է սկսի աչքերով փնտրել թաքցվող առարկան։ Մ
Մի քիչ ավելի փոքր երեխաները շատ են սիրում ուսումնասիրել կոնտրաստային պատկերներ։ Գտեք սև ու սպիտակ նկարներ կամ երեխային տվեք շախմատի տախտակը։ Հավատացեք, դուք ստիպված չեք լինի նրան համոզել։ Փոքրիկը մեծ հաճույքով առնվազն մի քանի րոպե կտնտղի այն։ Փոքրիկի կենտրոնանալու ընդունակությանը կխթանի նաև հետևյալ վարժությունը։ Պարկացրեք երեխային, թելից կախված փուչիկը մեկ մոտեցրեք նրան, մեկ հեռացրեք նրանից։ Այս վարժությունը կարելի է օգտագործել նաև որպես շեղող հանգամանք, երեխայի հագուստը փոխելիս։ Երեխայի տրամաբանությունն ու ուշադրությունը զարգացնող ևս մեկ խաղ, որ ձեռքում է։ Նստեք երեխայի առաջ ու ձեռքերից մեկում մի առարկա պահեք, թող փոքրիկը գուշակի, թե որ ձեռքում է այն թաքնված։ Հայտնաբերելով պահած իրը, փոքրիկը հրճվանքով ժպտում է և ուրախանում։ Նորածինների համար այս աշխարհում ամեն բան դեռ նոր է ու անսովոր։ Դրա համար ուրել որ լինեք, գրկեք նրան ու սկսեք շրջել տարածքում, ցույց տալով միջավայրի բոլոր առարկաները։ Ձեր ճանաչողական զբոսանքն ավելի հետաքրքիր կլինի, եթե այն ուղեկցեք ցուցադրվող առարկաներին համապատասխանող ձայնարկություններով։ Փոքր ավելի մեծ երեխաներն աշխարհը ճանաչում են շարժման մեջ, մարմնի միջոցով։ Չոչանող կամ դեռ նոր-նոր քայլել սկսող փոքրիկի համար հյուրասենյակում մարաթոնային վազքուղի պատրաստեք։ Խոչընդոտների դերում թող լինեն նրան ծանոթ ու անծանոթ առարկաներ։ Շրջանցելով դրանք մի պահ կանգ առեք ու պատմեք դրանց մասին։ Հայ Մայրիկը Facebook-ում, եթե հիշում եք, կար ժամանակ, երբ ես ամեն շաբաթ ներկայացնում էի մեկ ընկեր Մայրիկի։ Ինչու հիշեցի դա, որովհետև օրեր առաջ նկատեցի, որ Հայ Մայրիկն այդ ցանցում արդեն ուղիղ 4000 ընկեր ունի։ 4000 Մայրիկ աշխարհի ամենազորեղ բանակը։ Կարծում եմ, դեմ չեք լինի ծանոթանալ մեր 4000-երորդ ընկեր Մայրիկի հետ։ Ռիփսիմե Նազարյան և փոքրիկ Անժելիկա, ահա այս դուետն է դարձել Հայ Մայրիկի Facebook-յան էջի թվով 4000-երորդ ընկերը։ Ռիփսիմեն Հայ Մայրիկ հաղորդումը դիտել սկսել է դեռ հղիության ընթացքում, իսկ այսօր նրա բալիկն արդեն 3 տարեկան է։ Ռիփսիմեի խոսքով այս ծրագիրը նրան օգնում է մշտապես դրականը տեսնել մայրության մեջ և իհարկե դառնալ առավել տեղեկացված մայրիկ։ Ռիփսիմեն ընտանիքով ապրում է Մոսկվայում, ուստի դառնալով Հայ Մայրիկի 4000-երորդ ընկերը, ուրախանալու զուգահեռ նա նաև տխրել էր, որ չի կարող նկարահանվել մեր տեսանյութում, սակայն մենք որոշեցինք պատրաստել տեսանյութ լուսանկարների միջոցով։ Չնայած որ նրանք ապրում են Ռուսաստանում, փոքրիկ Անժելիկան փայլուն խոսում է հայերեն, և երբ նրան հարց են տալիս ռուսերենով, նա ընդդիմանում է. «Գիտեք, ես հայ եմ, հայերեն հասկանում եմ, խնդրում եմ հայերեն խոսեք»։ Չինաստանում կան ռեստորաններ, ուր մարդիկ որոշակի գումարի դիմաց իրավունք են ստանում կոտրել սրահի բոլոր ափսեները. Պրկված նյարդեր, հազար ու մի գործեր, պարտականություններ. Հայ Մայրիկներին ափսե կոտրելը չի օգնի, փոխարենը լավագույն հակաստրեսն է քնած երեխային հետևելը, նրան շոյելն ու համբուրելը, և սա մեկն է այն միլիոն հակաստրեսներից, որ տալիս է մայրությունը։ Դրա համար էլ վստահասում եմ, մայր լինելը ոչ թե հոգս է, այլ երջանկություն, հաջողություն։